չզեկուցվող հարցերի փաթեթում մենք այսօր ընդունեցինք եւս մի արդեն իսկ նախապես հայտարարված որոշում հուլիսի 1-ին կենսաթոշակների հերթական բարձրացման մասին։ Պարոն Մկրտչյան, ինչ կարճ ներկայացրեք, ինչ է տեղի ունենում հուլիսի 1-ից։ Հեծարգո պարոն վարչապետ, ինչպես արդեն նշվեց, ներկայացող նախագծով մենք ըստ էության իրականացնում ենք առավոտյան ծրագրում տված խոստումը, նվազագույն և միջին կենսաթոշակի չափերը հավասարեցնել համապատասխանաբար պարենային և սպառողական զամբյուղների արժեքներին։ Ասեմ, որ մենք այս մոտեցումը դեռ 2022-ին երկու անգամ թոշակների նույն տրամաբանության բարձրացում ենք ունեցել, այդ հետ վճարի նոր ինստիտուտն ենք ներդրել, իսկ ներկայացող նախագծող այս փոփոխության արդյունքում կբարձրանա նվազագույն կենսաթոշակի չափը, հասնելով 36,000 դրամի, 31,600-ի փոխարեն։ Միջին կենսաթոշակը կբարձրանա 7.1%-ով 46,100 դրամից, հասնելով 49,700-ի։ Զինվորական միջին կենսաթոշակը ներկայիս 87,590 դրամից կհասնի 91,600 դրամի, և ասեմ, որ օրինակ այս բարձրացումով 2026 թվականի նվազագույն կենսաթոշակի պարենային զամբյուղին հասցնելու կառավարության ծրագրով ամրագրված նպատակը գրեթե ապահովվում է 2023 թվականի հուլիսի 1-ով, եթե այդ հարաբերակցությունը 99.5% է, դա Վիճկոմի 2023 թվականի առաջին եռամսյակի տվյալների համապատասխան և համաշխարհային բանկի մեթոդաբանությամբ հաշվարկված պարենային զամբյուղի արժեքի վերլուծության արդյունքում 36,180 դրամը, իսկ մենք դներեք այդ հետ վճարի թիվը դրամ է, չէ, հետ վճարը բնականաբար, այսինքն եթե հիմա մեր սիրելի թոշակառուները մի քիչ էլ ակտիվ են լինում եւ այդ անկանխիկ առևտրի հարցում, այդ նշանակում է, որ մենք ապահովում ենք այդ թիվը, հա, անցնում ենք այդ թիվը։ Եվ քանի որ նշվեց պարոն Մկրտչյան, կներեք պարոն Հովանիսյան, որպեսզի ճիշտ, այսինքն ըստ էության հիմա մենք այս որոշմամբ միջնաժամկետ ծախսերի ծրագրով մեզ մնում է, որպեսզի մենք ըստ էության տեմպը պահենք և արդեն տեսաների կերպով մենք այդ խնդիրը այսօրվանից դե ֆակտո լուծում ենք, և միջև 26 թիվն էլ արդեն և դե յուրը և դե ֆակտո, և եթե մենք այս անկանխիկ առևտրի համակարգն էլ լավարկենք, ստացվի, որ մենք էականորեն բարձր ցուցանիշ ենք ապահովում։ Այո, և նշվեց, որ միջնաժամկետ ծախսային ծրագրերի առաջնահերթությունների մեջ է մտնում այս նվազագույն և միջին կենսաթոշակի ուրեմն չափերի համապատասխանացում այդ զամբյուղների արժեքներին։ Մենք նաև ունենք դրական, այսպես, դինամիկա միջին կենսաթոշակի և սպառողական զամբյուղի հարաբերակցության առումով, այս պահին ուրեմն 68.9 է, բայց այս հուլիսի 1-ի բարձրացումով մենք այդ հարաբերակցությունը հասցնում ենք 73.7%-ի։ Ընտրում եմ այդ 2%-ները նորից կրկնեք, որ մատ լավ ֆիքսենք, այսինքն մի ինչներ 90%, 96%։ Առաջինը նվազագույն կենսաթոշակի և պարենային զամբյուղի հարաբերակցությունը 99.5%, ինչը նշանակում է, որ անկանխիկ առևտրի պարագայում մենք կանցնենք, այսինքն 100%-ը կանցնենք։ Մյուս ցուցանիշը մենք 68.9-ից այս բարձրացումով հասնում ենք 73.7%-ի միջինի և սպառողական զամբյուղի հարաբերակցության մասին։ Այո, հարգելի գործընկերներ, նաև որպեսզի մեզ հետևող մեր հայրենակիցները, ունենք երկու ցուցանիշ, նվազագույն սպառողական պարենային զամբյուղ, որը զուտ ուտելիքի մասին է, սննդի մասին է, իհարկե այնտեղ կան որոշ այլ առաջին անհրաժեշտության ապրանքներ, և երկրորդը սպառողական զամբյուղը 1 ամսվա։ Հիմա պարենային զամբյուղի պարագայում մենք դե ֆակտո դե յուրե որոշմամբ 99% ենք ապահովում այս բարձրացմամբ, իսկ անկանխիկ առևտրի դեպքում կենսաթոշակային հետ վճարի օգտվողների պարագայում անցնում ենք այդ ցուցանիշը, իսկ սպառողական զամբյուղի դեպքում դառնում է 73.7%։ Ահա, հիմա նույնը, եթե էլի հետ վճարը հաշվի առնենք, էլի էականորեն առնվազն 80%-ը կանցնի, չի անցնի 80%-ը, լավ, այդ առանձին հաշվարկա, որը հետագայում կան։
Arnavazan դրանից ավելանում է եւ կարծում եմ շատ կարեւոր ցուցանիշ է եւ էլի այս հատվածում էլ կարող եմ մի քիչ մտածել որ շատ եմ ասում, բայց կարեւոր է ուզում եմ մեր բոլոր հարկ վճարողներին շնորհակալություն հայտնել, գործունեություն ծավալող եւ հարկ վճարող մեր քաղաքացիներին շնորհակալություն հայտնել, որովհետեւ ուզում եմ նաեւ ընդգծել որ սա այս ամեն ինչը տեղի է ունենում աշխատող, արդյունք ստեղծող եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համապատասխան հարկերը վճարող քաղաքացիների շնորհիվ եւ մենք ուզում ենք ամեն ինչ անել, որպեսզի մեր բոլոր քաղաքացիները հարկերը վճարեն առանց պետական եկամուտների կոմիտեի եւ իրավապահ մարմինների աջակցության։ Սա շատ կարեւոր հանգամանք է եւ ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել հենց այդ մարդկանց, ովքեր հենց այդպես էլ վարվում են։ Շատ լավ, ավելացնելու բան ունեք։ Մի բան, պարոն վարչապետ, համեմատության համար, եթե մենք 2018 թվականի տվյալներն ենք վերցնում, նույն այս ուրեմն չափերի հետ կապված, օրինակ նվազագույն կենսաթոշակը մենք 2018 թվականից այս պահի դրությամբ նախագիծը կընդունվի 225% ստեղության բարձրացել ենք, 16,000 դրամից դարձնում ենք 36,000 դրամ։ Այն դեպքում, երբ որ օրինակ ասում է, որ նաև Պարենի Զամբյուղն է տոկոսը աճ գրանցել, եթե Պարենի Զամբյուղը 73% է աճը, մենք 225% ենք, այսինքն բարձրացում է։ Նույն տրամաբանությամբ նաև միջին կենսաթոշակի մասով, այստեղ 22% է, զինվորականի մասով 32%, բայց մի շատ կարևոր հանգամանք էլ կա, եթե 2018 թվականին կենսաթոշակառուների թիվը 554,000 էր, ապա այս հիդրությամբ հունիս ամսվա տվյալներով գերազանցել է 595,000-ը եւ մեր բնակության սեռատարիկային կազմով պայմանավորված մենք առաջիկա տարիներին ավելի շատ կենսաթոշակային տարիքի մարդիկ ենք ունենալ, որ կմտնեն համակարգ, հետեւաբար նաեւ մենք դրան զուգահեռ ժողովրդագրության քաղաքականության աշխատանքային օրենսգրքում որոշակի փոփոխություններ ենք իրականացնում ակտիվ ծերության եւ տնտեսապես ակտիվ պայելու գործիքներ մշակենք մեր թոշակառուների համար։ Շատ լավ, այսինքն նվազագույն թոշակը մենք շուրջ 3 անգամ ավելացրել ենք եւ ըստ էության նաեւ ավելացումները եւ խոստումները կատարում ենք կենսաթոշակառուների ավելացող թվի պայմաններում, ինչ այն ժամանակ իհարկե մենք գիտենք, որ ավելանալու է, այնպես չէ, որ դա անակնկալ է։